Ես գիտեմ, թե ովքեր են տերերը, ում ձերքից են ուտում ես շները, ես գիտեմ. Ու թե միշտ էլ կուշտ են տերերը, բայց սովից կատաղած են շները, և հիմա. Հենց են պես չեն հաչում ես շները, ուշացրել են մի քիչ նրանց կերը, ուշացրել են, կերակրեք չէ, որ դուք եք տերերը, որ հանկարծ մեզ չուտեն ես շները, կերակրեք, վայելեք ձեր համեղ պատառները, մնացորդը ուտեն թող շները, որ լռեն, թե չէ վախն այցելում է գիշերը, երբ սովից կատաղած են շները, զգուշացեք, փակեցեք շատ ամուր ձեր դռները, թողոցում թող մնան պոետները, և մարդիկ, ում համար միևնույն են տերերը, և հատուկ կատաղացրած շները, միևնույն են։